Ողջույն։ Այսօր կխոսենք սլայսներից։ Սլայսները Golang-ում ալտերնատիվ են array-ներին։ Նրանց հետ ավելի հեշտ է աշխատել, ավելի հարմար է manipulation-ներ կատարել, ու ընդհանրապես ավելի հարմար է նրան օգտագործել ծրագրի մեջ, քան array-ներին, որտեղ array-ները ունեն սահմանափակ չափ, նրանց հետ գործողություններ կատարելը շատ limited է ու ավելացնել կամ պակասացնելու համար մենք պետք է կատարենք այնպիսի գործողություններ, որոնք որ կարող են կոդը ցակել ավելի քիչ readable կամ մինիմում դեպքում գոնե բարձրացնել այն։ Եվ այսպես եկեք տեսնենք ինչպես ենք հայտարարում slice-ները։ Գրում ենք variable անում երկու կետ հավասար ու make ասենք array int եւ 3։ Այսպեսով ինչ է կատարվում այստեղ մենք ասացինք որ ունենք array, որը integer-ների array է եւ նրա length-ը 3 է։ Այսինքն իր մեջ կարող բնակել 3 հատ item, հա։ Եք print անենք ու կտեսնենք դատակ array տեսք, դատակ slice։ Եք վերագրենք առաջին ինչ-որ մի բան, տեսնենք որ փոխվեց այն։ Տեսնենք թե ինչքան նման է slice-ից կատարվող գործողությունը array-ներին, բացի make-ից, հա։ Print անելուց ստանում ենք նույն տեսքը, վերագրելուց ու ընդհանրապես ինչ-որ item վեկալուց գրում ենք նույն կերպ, նույն սինտաքսով, հա։ Հիմա եկեք տեսնենք slice-ների հիմնական առավելություններից մեկը ի տարբերություն array-ների, մենք կարող ենք ավելացնել item-ներ, ջնջել, պակասացնել նրա չափը։ Գրում ենք s-ը հավասար է append, տալիս մեր slice-ը, որը ուզում ենք ավելացնենք ու տալիս ենք այն item ինչ ուզում ենք ավելացնենք array վերջում, օգնենք։ Ու կարող ենք տեսնել, որ մեր հին slice-ը պահպանվել է, ուղղակի վերջում ավելացրել ենք մենք 100 թիվը։ Եվ այսպեսով ինչ է կատարում, երբ որ մենք հայտարարում ենք 4 item-անոց integer array օրինակ համար, հա։ Հիշողության տիրույթում առանձնացվում է մի տիրույթ, որտեղ որ պետք է պահպանվեն բոլոր 4 item-ները, հա։ Իսկ ի տարբերություն նրանց slice-ները դինամիկ են, կարող են փոխվել, կարող են ավելանալ, կարող են պակասել, հա։ Slice-ը item-ը, որ մենք հայտարարում ենք s-ը հավասար make ու ինչ որ բան, հա, մեզ վերադարձնում է մի structure, որը որ պարունակում է նախ հասցեն, որը հղված է array վրա, որը under the hood օգտագործվում է slice-ի կողմից։ Պարունակում է նրա չափը, length-ը ու capacity-ն։ Տարբերությունն length-ի ու capacity-ի մենք հիմա կծանոթանանք դրանց։ Այսինքն մեր slice-ը under the hood օգտագործում է array, բայց մեզ տալիս է ավելի հարմար ինտերֆեյս նրա հետ աշխատելու։ Երբ որ մենք հայտարարում ենք make array ինչ-որ type-ի, այդ կողքից տալիս ենք թիվ, որ ասենք որ length-ն նրա, մենք ասում ենք թե ինչքան length պետք է ունենա մեր slice-ը, այսինքն ինչքան մաս պետք է պարունակի under the hood օգտագործող array-ից։ Մենք կարող ենք նշել նաև capacity-ն, որը արդեն կլինի under the hood օգտագործող array length-ը իրականում, հա։ Այսինքն ինչպես որոշել երբ տալ, ինչ capacity տալ, ինչ capacity չտալ, ոնց որոշել դա, պետք է ուղղակի հասկանանք թե ծրագրի մեջ ինչ հաճախականությամբ ենք մենք փոխելու մեր slice-ի չափը։ Եթե այն հակում ունի աճելու, ապա ցանկալի է որ տալ մի քիչ ավելի մեծ չափով capacity հետագա allocation-ներից խուսափելու համար։ Իսկ եթե գիտենք, որ մեր slice-ի չափը շատ հազվադեպ փոխվելու, բայց հնարավորություն ունի փոխվելու, ապա կարող ենք ուղղակի չնշել capacity-ն, այլ քանի որ եթե մենք չենք նշում capacity-ն, այն ընդունում է նույն չափը, ինչ որ ընդունում է մեր length-ը։ Այսինքն եթե մենք տվեցինք իրեն 5 length-ը մեր slice-ի, capacity-ն կլինի նույնպես 5։ Սա շատ կարևոր մաս է հասկանալու համար ու հիմնական տարբերությունն է slice-ների array-ներից։ Եկեք մի բան մի փորձ կատարենք, մենք տեսանք, որ array-ները իրար վերագրելուց copy են լինում object-ները, որը բավականին վատ կարող է ազդել performance-ի վրա ու memory-ի վրա։ Հիմա եկեք նույնը անենք slice-ների հետ, վերագրենք m-ին ու տեսնենք, որ մեր s-ը փոխվել է։ Այսինքն մենք մի ուրիշ slice հայտարարեցինք, վերագրեցինք նրան մեկ այլ ուրիշի, փոխեցինք իր
ինչ-որ մի երրորդ item-ը 0-ն այս դեպքում ու տեսանք, որ փոխվեց նաև մեր s-ը։ Սա նշանակում է, որ ոչ թե item-ները copy են լինում, այլ փոխանցում են նրանց հասցեները, reference-ները, հա։ Այսինքն երկու slice-ները ցույց են տալիս նույն հիշողության տիրույթի վրա։ Այդ պատճառով, երբ փոխում ենք մեկը, փոխվում է նաև մյուսը։ Իսկ ինչ եթե մենք ցանկանում ենք copy անել, հա, դրա համար slice-ները ունեն իրենց համար նախատեսված հրամանը, գրում ենք copy ու ասում ենք, որ slice-ը ենք ուզում copy անել դեպի որ slice։ Ու այս դեպքում արդեն կտեսնենք, որ նրանք copy են եղել, ինչպես որ լինում են array-ները by default, ու այս դեպքում արդեն ոչ թե փոխանցում են reference, այլ copy լինում ամբողջությամբ ամբողջ slice-ը։ Ու capacity-ն իմանալու համար slice-ի կարող ենք գրել, ունենք building function, կարող ենք գրել cap ու տալ իրեն մեր slice-ը։ Եմի դեպքում մեր capacity-ն կլինի 3, քանի որ մենք չենք նշել, այն հավասար լինում length-ի։ Եթե նշենք 10, ապա կտեսնենք, որ նրա capacity-ն դառավ արդեն 10։ Length-ը կարող ենք հաշվել նույն կերպ, ինչ որ հաշվում էինք հասարակ regular array-ների դեպքում, կարող ենք ուղղակի len ու տալ մեր slice-ը ու կտեսնենք, որ նա վերադարձնում մեր slice-ի length-ը։ Եվ այսպեսով այսօր ծանոթացանք slice-ներին, իմացանք, թե ինչի համար նրանք նախատեսված, նրանց առավելությունների, նրանց նյուանսների մասին։ Շնորհակալություն, այսօր այսքանը ու կհանդիպենք մյուս դասին։